Բարի լույս, եթերում առավոտը Շանթումն է, այսօր նոյեմբերի 14-ն է, երեքշաբթի, տարվա ավարտին մնաց ընդամենը 47 օր. Հուսանք արդեն հասցրել եք մտածել, թե ինչի մասին եք գրելու ձմեր պապիկին, ինչ խնդրանքով եք դիմելու նրան, ինչ կուզեր Աննան այս տարի ձմեր պապիկից. Ա, չես հավատա. Հլը. Էլեկտրական մեքենա, նոր մեքենա. Ցանկությունները մեծանում են։ Ինձ թվում է, որ կասեր խաղաղություն եմ ուզում ձմեր, ոչ, էլեկտրական մեքենա։ Ինչ էլեկտրական մեքենա։ Դե գոնե արդեն տիեզեր կուղարկի նաև խնդրանքդ, ասելով որ Volkswagen ID4։ Հա, Tesla չես ուզում։ Tesla չէ, Tesla չեմ ուզի, Tesla ուզի, որ գոնե Volkswagen։ Լա, իմացանք, Աննան ձմեր պապիկից ինչ է ուզում, օրը այսօր 5, չէ, 3-7 է, չէ, ճիշտ եմ ասում։ Այո։ Մեծ Բրիտանիայում այսօր բոլոր բրիտանացիները հանգստյան օր ունեն, որովհետև այսօր ծնվել է Կարլ 3-րդը, այսինքն պաշտոնապես նրանք նշում են իրենց արքայի ծննդյան օրը։ Շնորհավորում ենք բրիտանացիներին, շոտլանդացիներին, իռլանդացիներին, Ուելսի Ուելսի։ Ուելսի, Ուելսի տղաները թող մի քիչ շատ խմեն, քանի որ շուտով մերոնց հետ խաղալու են, եւ թող գինովցած դուզգան մարզադաշտի։ Միջալուց բոլոր տոմսերը վաճառվել են արդեն խաղի, եւ ես հավատում եմ, որ թեժ է լինելու։ Այսօր նաև շաքարախտի դեմ պայքարի համաշխարհային օրն է եւ այս հիվանդության դեմ պայքարի մասին մենք անպայման այսօր կխոսենք։ Դեռ կխոսենք, անպայման պարզենք, թե ինչ հիվանդություն է դա եւ շատ կարեւոր է եւս մեկ անգամ շեշտել, որ շաքարախտը դա դատավճիր չէ, շաքարախտով մարդիկ ապրում են, ամուսնանում են, երեխաներն ունենում, անգամ սպորտմեններ են դառնում, այո, այո, դերասաններ կան, հայտնի ռեժիսորներ, այսինքն ուղղակի պետք է հետևել ինչ-ինչ որ բաների։ Դրա մասին մանրամասները մեր եթերում։ Այսօր նաև խոսելու ենք Երևանում անցկացված սամբոյի աշխարհի առաջնությունից եւ մեր թիմերի արդյունքներից։ Այո, դրա մասին ենք խոսենք, ֆեդերացիա նախագահան կլինի այսօր այստեղ եւ ինձ թվում է, որ եւս շատ հետաքրքիր զրույց կունենանք մենք այդ հիանալի անձնավորության հետ։ Օրվա հետ կապված նշենք, որ 1922 թվականի նոյեմբերի 14-ին առաջին անգամ իր ռադիո հեռարձակումն է սկսել BBC-ին։ BBC ռադիոն, այո, որովհետև BBC-ն դա ոչ միայն հեռուստատեսությունն է, այլ նաև ի սկզբանե իհարկե ռադիո եւ է, հետո նոր դարձել հեռուստատեսություն։ Նաև այսօր առաջին անգամ գործել է Լոնդոնն ու Փարիզն իրար կապող Լամանշի նեղուցի տակով անցնող թունելը։ Այո, 1994 թվականին մի քանի ժամվա ընթացքում փաստորեն Լամանշի տակով կարող եք Լոնդոնից հասնել Փարիզ։ Կան մարդիկ, որ այդ ճանապարհությունը կատարել են, ամեն ինչ շատ լավ է, ուղղակի ծովի պահը չեն հասկանում, էլ է դից ոնց որ եւ վերջ։ Այո։ Նաև Կլոդ Մոնեի ծննդյան օրն է այսօր, ինչպես նաև Կլոդ Մոնեին չխառնել Մանեի հետ, նա այով է, սա օյով է։ Ինչպես նաև հայ ռեժիսոր Հրաչյա Ղափլանյանն է ծնվել այսօր։ Ոչ միայն ռեժիսոր, այլ դերասան։ Հետաքի Աննան գիտի, ում եղբայրն է Հրաչյա Ղափլանյանը։ Շատ հայտնի մարդու։ Չէ։ Լեոնիդ Ենգիբարևի եղբայրն է, որովհետև իսկական հայրիկի անունն է, այսինքն իսկական հայրիկի ազգանունն է Հրաչյա Ղափլանյանի հենց Ենգիբարով։ Իսկ Ղափլանյան նրա հերացի, այդպես են ասում, հերացու։ Հորական։ Հորական ինչ չէ։ Իր խորթ հայրիկն է Ղափլանյանը ազգանունը։ Հորական կողմով։ Հորական կողմով։ Հորական ազգանունն է, այսպես ասած։ Իր մայրիկը երկրորդ անգամ է ամուսնացել։ Իսկ Ենգիբարևի հայրիկը եւ Հրաչյա Ղափլանյանի հայրիկը 3 անգամ է ամուսնացել եւ ունեցել է 3 տաղանդավոր որդի՝ Լեոնիդ Ենգիբարև, Միքայելը կամ Միխայելը, որը Օդեսայում դարձել է շատ հայտնի, ուրեմն քանդակագործ, եւ վերջապես Հրաչյա Ղափլանյանը։ Ես Ենգիբարևին գիտեի առանձին, ոչ չգիտեի, որ Ղափլանյանի հետ բարեկամական կապ ունի։ Գծով հորական, իրենց հայրիկները նույն մարդիկ են, մամաներն են տարբեր։ Դա անցանք առաջ, ելով է այսօր ծնվել Կարլ 3-րդը, ասացինք, որ այսօր ծնվել է, այսօր ծնվել է նաև շատ սիրված մանկական գրող, որը գրել է կարծես թե մանուկների համար, բայց մեծահասակներն են սիրում այդ գրողին շատ, Աստրիդ Լինդգրենը, մարդ, որը որ նվիրեց աշխարհին Կարլսոնին եւ Պեպին։ Պեպի Լինի Չուլոք, հայերեն ինչպես է դա։
Iesel Pepi, Iercara Gulpa, Iercara Pepi, Iercara Gulpa, cam Iercara Gulpa Pepi. Aia, Pepi, Iev Carlsonii ne vrele mesenț Astrid Lindgren, vor să învele Aisor. Este duchele ca Aisor să învele, meng dezmahtu, meng amenea în baric, Iev Ștona Urmeng, Zerța Nânzean, ora. Iev Cășnor Havoren, Zez Naev, Gherați, Gherași, Tuțam, Merieterum. Gănați. Շնորհակալություն Սերժտանկյանին, խաղաղություն բոլոր մեր բալիկներին, մամաներին է էլեկտրոմեքենաներ, ինչպես Աննան ցանկացավ իր համար։ Так, հիմա եղանակի մասին եւ ինչ կասի Աննան։ Լավ է։ Տանից դուրս գալիս այսօր անպայման անձրևանոց վերցրեք։ Բայց կարծես թե անձրև չի գալու, բայց չկա, բայց հնարավոր է տեղումներ լինեն, քանի որ 14-ից։ Եթե միջև ուրբաթորն է քայլելու, վերցրեք։ Հնարավոր է, մարդ կարող է դուրս գա եւ ուրբաթորը նոր վերադառնա։ Խաչատուր Աբովյանը տենց էր արել։ Так, եւ նոյեմբերի 14-ից 18-ը հանրապետության առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ 3 օդի ջերմաստիճանը բարձրացավ 2-ից 4 աստիճանով, իսկ այսօր արդեն կնվազի 3-ից 6 աստիճանով։ Դե ինչ, արդեն ինձ թվում է ժամանակն է վերջը վերջով, չէ՞ որ ձմռանը մնացել է ընդամենը 16 օր եւ խորհուրդ եմ տալիս այս շաբաթ եւ միջև այս շաբաթվա վերջ արդեն ձեր ձմռան ամվադողերի հարցերը լուծեք, որ հետո անակնկալի ինչպես միշտ չկաք, ոչ դուք, ոչ էլ այն մարդիկ, որոնք որ ձեր անվադողերը փոխում են։ Այո, անվտանգությունը ամենակարևորն է։ Այս պահին եղանակի տեսություն մեր եթերում, դրանից հետո կշարունակենք, մնացեք մեզ հետ։ Դիտեցինք եղանակը, իսկ մեր տաղավարի եղանակը եւ բարձր տրամադրությունը ապահովում են անտարի կոմպոտները։ Տանը թե աշխատավայրում, քաղաքում թե բնության գրկում, բնության բարիքներին ավելի մոտ լինելու բացառիկ հնարավորություն են տալիս անտարի բնական կոմպոտները։ Ձեր օրգանիզմը վիտամիններով հարստացնելու, իսկ կյանքը գունավորելու եւ քաղցրացնելու համար ձեզ ենք ներկայացնում անտարի բնական անուշահամ կոմպոտները։ Ելակի, հոնի, դեղցի, բալի ու ազնվամորու արտակարգ համեղ, գունեղ, քաղցրահամ եւ ամենակարևորը բնական կոմպոտները կբարձրացնեն ձեր տրամադրությունն աշնան անձրևին եւ ձմռան սրտին, տանելով դեպի ամառ ու անտառ։ Անտարի բնական առանց կոնսերվանտների կոմպոտներ ձեզ, ձեր երեխաների եւ հյուրերի համար։ Անտարի բնական կոմպոտներ առօրյայում ու ձեր կյանքի լավագույն առիթներին։ Իսկ գոր արդեն հյուրասիրեց։ Ըմբում ենք ազնվամորու անտարի, այո, միշտ ազնիվ լինես։ Միջալուց, եթե դուք ազնիվ չեք, ազնվամորու կոմպոտը խմում եք, ձեր ականջները ընկնում են։ Մենք ազնիվ էինք, չնկան։ Խմեցիր։ Այո, դեր չնկան, այո, ուրեմն ազնիվ ենք։ Так, գնում ենք առաջ, ինչ է պատահել եւ ինչի մասին է պետք խոսել։ Ա, իմիջալուց, լավ լուր, լավ լուր, Երևանից փոքր կենտրոնում արգելված են ծանր մեքենաներ, այսինքն գրզավիկ, գրզավիկ, ինչպես է հայերեն։ Գրուզավիկ, բեռնատար մեքենա։ Բեռնաներ մեքենաների երթևեկությունը փոքր կենտրոնում արգելված է։
2.5 tonnaից ավելի, այսինքն անգամ այն Ford Transit-ները, Gazelle-ները, ուրեմն նրանք էլ են արգելված։ Եթե տեսնում եք, ուրեմն ինչ որ մեկին փող են տվել, քշում են, ես չեմ հասկանում։ Կամ էլ պետք է ոստիկանություն դիմել, որպեսզի նրանց դա չի վերաբերում իհարկե ավտոբուսներին, վերաբերվում է միայն իսկապես բեռնատար մեքենաներին։ Ուղղակի ես մեծ հարց ունեմ մեր քաղաքապետարանի, որը որ շատ լավ եւ խելացի որոշում է ընդունել։ Հարգելի քաղաքապետարան, քաղաքի կենտրոնում որ շինարարությունն է գնում, այդ մեքենաները ո՞նց դիանեն։ Առավոտվա 7-ից մինչև 9 արգելված է, փաստորեն պիտի գիշերը անեն այդ շինարարությունը։ Ընդհանրապես բոլոր եվրոպական երկրներում շինարարական աշխատանքները, ընդհանրապես բոլոր եվրոպական երկրներում, ես Անգլիայում արքայի ծնունդն եմ։ Մեզ մոտ են ուզում եվրոպական երկիրը, հա, օքեյ, լավ։ Ուզում են այդ ոճով երեկոյան անեն, երեկոյան գիշերները գործանեն։ Շատ բարի։ Так, անցնենք առաջ։ Իսկ երեկոյան երկրաշարժ էր գրանցվել Երևանում եւ մի քանի մարզերում։ Ես անձամբ չեմ զգացել, գոտու զգացել ես։ Ես զբաղված էի, չէ, միգուցե թրջկոտում էի, դրա համար չզգացեցի, բայց իրականում չզգացինք, որովհետեւ 2-ից 3 բալ էր ընդամենը Երևանում, երկրաշարժի ուրեմն այդ կենտրոնը, էպի կենտրոնը Իրանում է եղել, Իրանի հանրապետությունում, Մաքու քաղաքի հարևանությամբ, այդտեղ 5-ից 6 բալ է եղել, իսկ Հայաստանում դե հասկանալի պատճառով ավելի թույլ է եղել, զգացվել է Արարատի եւ Վայոց ձորի մարզում 3-ից 4 բալ, Երևանում ընդամենը 2-ից 3։ Այսինքն աննա դու չի կարող լինել այն հեքիաթի հերոսուհին, հեքիաթը գիտես որն է։ Հեքիաթը Պրինցեսա Նագարուշինի այդ հեքիաթը։ Իհարկե։ Հիշում ես։ Գարոխ ինչպես է, Վոլոր։ Վոլոր։ Արքայադուստրը Վոլորի վրա այդ հեքիաթը, հիշում ես։ Ռուսերեն ավելի գեղեցիկ, բայց Արքայադուստրը Սիսերա հատիկի վրա, այդպես է հայերեն։ Այո, դե դու ես գացե, ուրեմն դու այդ Արքայադուստրը ես, ես էլ ես ուրիշ Արքայադուստր եմ։ Ընդհանրապես այդ Արքայադուստրը չեմ։ Այո։ Իսկ հա առողջապահության նախարարությունից հայտնում են, որ Հայաստանը շարունակում է դուրս մնալ տուբերկուլյոզով ծանրաբեռնվածության բարձր ցուցանիշներով երկրների ցանկից։ Սա ինձ թվում է շատ լավ նորություն է, քանի որ տուբերկուլյոզն էլ ենք հաղթահարում, այո։ 2022 թվականի տվյալներով Հայաստանում տուբերկուլյոզով հիվանդացությունը կազմել է 14.2% մարդ, ինչը նշանակում է, որ 14 պացիենտ է 100,000 բնակչության, այո։ Աշխատում են մենք այնպես անել, որ այդ ցուցանիշը էլի փոքրանա եւ շուտով կլինենք այդ ցուցանիշը մեր, ну, տենց են ուզում, որ լինի 100,000-ից 10 մարդ կամ ավելի ծածր։ Այդ դեպքում տուբերկուլյոզի մասին կարող ենք մոռանալ։ Ես հիշեցնեմ, որ եթե դուք օրինակ գնում եք դեպի Ալավերդի, Աղթալայում մի հրաշալի վայր կար, որը որ ժամանակին հայ մեծահարուստներից մեկը կառուցել էր հինց դուստրի մահվանից հետո, դուստրը մացել էր տուբերկուլոզից հետո, եւ նա կառուցել էր այդ ուրեմն առողջարանը, որ մարդիկ գնան եւ այնտեղ բուժվեն։ Հուսանք, որ այդ առողջարանը ոչ մեկին պետք չի գա։ Եղեք առողջ։ Իսկ մենք շարունակելով առողջ ապրելու թեման, խոսենք այն հետևանքներից, որ հաճախ լինում են սուր շնչառական վիրուսների դեպքում։ Ապրիր առողջ էջում այս անգամ մենք ձեզ կհուշենք, թե ինչպես հաղթահարել դրանք։ Գնանք դիտենք եւ վերադառնանք տաղավար։ Առողջ եղեք։ Պատվաստվեք, այո, պատվաստվեք, շատ կարևոր է, եթե փրշտում եք կամ հազում եք դիմակ կրեք, եթե իհարկե տրանսպորտից եք օգտվում կամ գնում եք աշխատանքի վայր եւ առհասարակ զգուշեք։ Իսկ եթե ձեր բալիկն է հիվանդացել, ավելավ են ամնա տանը մեկ օր բաց թողի ուսումնական process-ից, քան հետո գնա եւ վարակի տասնյակ երեխաներին։ Այո, վերջնական ապակինվի նոր հաճախի դպրոց։ Խելացի խորհուրդները ավարտվեցին այս պահին։ Իսկ մենք խոսելով առողջության մասին, նշենք, որ առողջությանը հետևելու համար նախ եւ առաջ պետք է հետազոտվել։ Հենց այդ պատճառով շտապեք Աբովյան քաղաքի Սուրբ Մարիամ բժշկական կենտրոնը մաչելի հետազոտվելու հրաշալի առաջարկ ունի։ Սուրբ Մարիամ բժշկական կենտրոնում շարունակվում է 50% զեղչը համակարգչային տոմոգրաֆիայի կատեի հետազոտության համար։ Հետազոտվեք մինչև 2023 թվականի դեկտեմբերի 1-ը եւ վճարեք 20,000 դրամ նախկին 40,000 դրամի փոխարեն։ Զեղչը անխտիր Հայաստանի Հանրապետության բոլոր, այդ թվում Արցախից բռնի տեղահանված մեր քաղաքացիների համար է։
Aveli vach aitna bereg zez anhangastat no hantirneri, când hatsaveri, mechki tsaveri, hodatsaveri, evail organneri het kapvats hantirnere, ev kanharkelek drant seratsuma. Հավելենք նաև, որ գործում է հատուկ գին, անցնելով գլխի, պարանոցի, կրծքավանդակի, որովայնի օրգանների, փոքր կոնքի և ամբողջ ողնաշարի համակարգչային տոմոգրաֆիա ներերակային կոնտրաստավորմամբ, կվճարեք ընդամենը 85,000 դրամ, նախկին 200,000 դրամի փոխարեն։ Իսկապես բացառիկ առաջարկ ձեր ողջ ընտանիքի համար ամենամատչելի գներով։ Հաստեն է քաղաքապետության պիոներական 1 կոտորակ 1 հեռախոսահամարներ 099-42-07-40 կամ 098-90-45-64։ Եղեք առաջ, հետազոտվեք և դիտեք մեր առողջարար գովազդը։Վերադարձանք գովազդից և մեր պապերը ասում են, որ լավագույն հակավիրուսային միջոցը դա ինչն է, սխտորը։ Սխտորը, իսկ որտեղ է հիմա սխտորը։ Չէ, սխտորը ամենուր է, բայց որտեղ սխտորը, այնտեղ խաշ նաև։ Այո։ Իսկ խաշ ուտելու համար պետք է ուր գնալ, իհարկե Դիլիջան։ Քանի որ եղանակը արդեն ցրտել է, խաշ ուտելու ցանկությունը շատացել է, խեղտում է, այո, խեղտում է կարելի ասել, և ամենահամեղ խաշը ուտում են Դիլիջանում, ավելի կոնկրետ Դիլիջան Park Resort and Villas-ում։ Քաղաքի աղմուկից հեռու, հաճելի և ջեր միջավայրում, ուր ձեզ են սպասում բարձրակարգ սպասարկումն ու համեղագույն խաշը։ Դիլիջան Park Resort and Villas-ում խաշ ուտելն իսկական իրադարձություն է դառնում ամեն անգամ։ Շտապեք ամրագրել ձեր սեղանը հետևյալ հեռախոսահամարով 044-604-604 և խաշը ձեզ սպասում։ Պաստորեն, 604-604-ը դա խաշի կոդն է, իսկ 064-ը PIN կոդն է։ Լավ, շարունակելով իրականում իհարկե առողջության մեր այսօրվա թեմաները, շատ արդիական ժամանակն է, խոսենք այն բանի մասին, ինչի մասին ամենասկզբում ասացինք, չէ՞ որ այսօր աշխարհում նշում են ուրեմն միջազգային օր շաքարախտի, որը վերաբերվում է մի հիվանդությանը, որ մենք արդեն պարզենք, որ դա վճիռ չէ։ Այո։ Շաքարախտով հիվանդը կարող է ապրել երկար և լիարժեք կյանքով։ Այս հիվանդությունն իհարկե դատավճիռ չէ, ինչպես գորնշեց, բայց աշխարհը շարունակում է փնտրել մարդու վրա դրա ազդեցությունը նվազեցնելու նոր ուղիներ։ Նոյեմբերի 14-ը շաքարախտի դեմ պայքարի համաշխարհային օրն է, իսկ ինչ հիվանդություն է սա, ինչպես այն կանխարգել է բուժել կամ ապրել դրա հետ, մեր այս հարցերին կպատասխանի Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Էնդոկրինոլոգիայի ամբիոնի վարիչ, Մուրացյան հիվանդանոցային համալերի Էնդոկրինոլոգիական կլինիկայի ղեկավար Ելենա Աղաջանովան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Չգիտեմ, շնորհավորում են բժիշկները այսօրվա կապակցությամբ իրար թե ոչ, համենայնդեպս կարևոր է, որ սրա մասին խոսվի։ Չեն շնորհավորում։ Չեն շնորհավորում, բայց այդ օրը պայքարի օրը համարվում շաքարախտի դեմ։ Իրազեկման ավելնոտ անգամ հնարավորություն է տալի դրա մասին խոսել և ոչ այնքան բժիշկներին, ինչքան բնակչությանը իրազեկել, թե դա ինչ հիվանդություն է, ինչպես վաղ ախտորոշել, հա, կամ գլխի ընկնել, որ կան այդ գանգատները և որ կարելի է մտածել շաքարախտի մասին։ Այսինքն դա մարդկանց համար է, բնակչության համար է, համարվում է, որ բժիշկները բոլորը դա արդեն գիտեն, տեղյակ են և չպետք է բաց թողնեն, չնայած բժիշկների մոտ էլ է լինում, որ բաց են թողում ախտանշաններ, չեն, որոշ դեպքերում չեն մտածում, որ սա կարա լինի շաքարային դիաբետ, և դա, այո, դա այն օրն է, որը ոնց որ միացնում է բոլոր բժիշկների ջանքերը այդ հիվանդության դեմ պայքարի մեջ։ Մի քանի բառով, ինչ է առհասարակ շաքարային դիաբետ, երբ է մարդկությունը դրա հետ սկսել առնչվել, երբ է հասկացել, որ սա հիվանդություն է, որի հետ կարելի է պայքարել և հաղթահարել։ Տեսեք, շատ հետաքրքիր հարց եք տվել, որովհետև մենք միշտ մտածում ենք, որ սա ցիվիլիզացիայի մտածում ենք, հա, որ սա ցիվիլիզացիայի հիվանդությունն է, բոլոր այդ ցիվիլիզացիայի հետ եկած վատ սովորույթների հետ կապված, ինչը ճիշտ է։ Շաքար ուտելու հետ, օրինակ։ Շատ ուտելու հետ։ Դա ճիշտ է, դրա մասին կխոսենք, բայց պարզվում է, որ այդ հիվանդության առաջին նկարագրությունը տրվել է դեռ 2000 թվականին մեր թվարկությունից առաջ։ Այո, հին հռոմեական բժիշկ, որ առաջինը նկարագրեց այդ հիվանդությունը, ինքը իհարկե դա կապում էր օձի խայտոցի հետ, երևի եղել են որոշ դեպքեր, հա, այն ինչով մենք հիմա կասենք ստրեսից։ Եվ այսինքն, որ ասում են վախից, չէ՞, շաքարը գնա չափի։ Այո։
Arestamoxain tracti heta, sincan sănândi heta capvat, ait hivanduțiune, e porțumer bujel, voroșaki sănândi în samana pacumnero. Hima ca sing dietaner. În jamanac artenga telein, vor fizica ca neașhatanca, neșanere, ai sing net hagea hamizuțiune, nevazeți numai, sincan martic hete vumein, brjicnere drean hete vumein, baiți vor pes hivanduțiun, artent asne hingeror darum, scseți în aranzin, aracian cam, brjicca gangrea ca nuțian meci, drea masin, neșveț, e vait latineren diabetes mellitus, ai sing în gera camum, gera zărcum, mehrain gera zărcum, diabetes mellitus, nor et anvanum, atârveț, asne hingeror darum. U hivandnere, da, e vait arten naiv, necatele in vor hivanduțiun, nu in neșanero, bai starbe rentanu, merehechi, e vierehaneri, e meța hasakneri mod, e rehanerete, unei nemai în gangatneri, bava ca in aragein. Vat anum, e da berumer mahatuțan, meța hasakneri mod, dar iercar, caroher tevel. Iar che e arten hascanum, e vor drang, darbe hivanduțiunere. E rehaneri scoseți, zergberovie, arcioc jaranga per caroher, pohans felte, himnacanum zergberovie. Nu, Miki, ce ai cant, ești arta hai tu tsunci, da? Hamene în depăs bolor de pcherum ca genai în mutația neri. Asta e genai, popohuțune pe tilini. E nici o mega smic, jaranga ca n-a hatra madre vazut. N-a hatra madre vazut. Ai him chivrea, arten ți-a încațat zgorțul, că nu de a stresa in, ha vahă cam, dar beri infecția neri, sverchimeri infecția neri, COVID-ul. Aio, da, ne pastuma vor scăsvi arta haitvațuțiune. Trigger repet, campaiman, da, ta pacea repet, aio, trigger repet, e vai trigger care a linii. Tabir. Jarangakan, ne-a hatra madrutan, him chivrea, inci mi ban, stres, sunt de acar că schal, hai, șat utele, șat capțăr utele. E cam, e rehaneri mod, hai, ceahli nume infecția nere. Stres, inci capunile, auzunem, hascanam, ies mi ce mai ce-mi calm. Amen, inci cap fața hormonerii het. Այսինքն ինչ որ հորմոններ, այսինքն արտադրվում են ստրեսային հորմոններ, իսկ ստրեսային հորմոնների բնական նպատակը ո՞րն է։ Հա, ստրեսային հորմոնը էներգիա է արտադրում, իսկ էներգիան մեր օրգանիզմում դա գլուկոզան է։ Միշտ ստրեսային սուբստրատը, որով պետք է այդ էներգոսուբստրատը, հա, այն վարելիքը, որով բջիջը պետք է աշխատի ավելի արագ, հա, ստրեսային պայմաններում։ Ստրեսային պայմանները, որոնք են միշտ եղել մարդու մոտ, հա, էվոլյուցիայի ընթացքում։ Ինչու՞ բանց վախեցել։ Ինչու՞ մի բան վախեցել, պետք է փախնի։ Այո, կամ փախնի, կամ հարցակվի, կամ հարցակվի։ Ինչու՞ մի բան, ինչու՞ գործողություն պիտի անի։ Այդ գործողության համար էներգիա է պետք։ Էներգիան տալիս է այդ գլուկոզան, գլուկոզան, որպեսզի արտադրվի կամ դուրս գա բջիջներից, դա դրա համար ստրեսային հորմոններն են պետք։ Այսինքն ստրեսային հորմոնները բարձրացնում են գլուկոզայի մակարդակ արյան մեջ, բայց եթե հետո փաստորեն կլապանը չի աշխատում, հա։ Եվ հետո չի ծախսվում այդ էներգիան, եթե հիմա մենք չունենք, չէ՞, ես մենք ստրեսը եղավ, մենք չենք վազում, փախնում, հարցակվում։ Այո, այսինքն չենք ծախսում այդ էներգիան։ Այդ բարձր շաքարը կարամնա։ Այսինքն ոչ մի խնդիր, ոչ մի խնդիր այդպիսի գլոբալ չի լինի։ Իսկ եթե կա ժառանգական նախադրամադրվածություն, հա, դա նշանակում է կա ծրագիր, որ ինսուլին արտադրող բջիջները կամ լավ չեն աշխատում, ինսուլին չեն արտադրում, կամ ինչ-որ սխալ ինսուլին արտադրվում, կամ լավ չի հյուրացվում գլուկոզան, այսինքն ինչ որ մի ծրագրային խանգարում կա, այդ դեպքում այդ ստրեսային գլուկոզան էլ չի իջնում։ Այսինքն արտադրվում է, բայց չի այրվում, չի իջնում։ Ու մի որոշ ժամանակ հետո սկսում է չիջնել արդեն։ Այդ դա է կոպիտ մեխանիզմը ստրեսային։ Ինչպես հասկանալ, ճիշտ են ասում մարդիկ, որ ասում են ստրեսից եղավ։ Այո, ինչպես հասկանալ, որ ունես նախադրյալներ կամ չունես նախադրյալներ, կարելի է գնալ ինչ անել։ Օրինակ, դու առողջ ես, ոչ մի գանգատ չունես, դեռ պարզապես
Ուղղակի ուզում ես հասկանալ, ունես դու այդ նախադրյալները թե չունես, ինչ է պետք դրա համար անել։ Տեսեք, եթե երեխաների մասի խոսքը գնա, որտեվ երեխաների մոտ տիպ 1 դիաբետը, մեծերի մոտ տիպ 2 դիաբետ, տարբեր հիվանդություններ են։ Եթե խոսքը գնա երեխաների համար, ոչ մի նախադրյալ չկա։ Իրանք առողջ են, գանգատ չունեն եւ ամեն ինչը կարա սկսվի շատ հանկարծակի, հա, մի ամսվա ընթացքում։ Ինչ որ մի պահի կոնկրետ օրը գիտեն ծնողները, երբ սկսվեց այդ երեխու մոտ գանգատները։ Եվ ոչ ժառանգականություն երևացող, ոչ մի բան։ Ինչը վերաբերվում է երկրորդ տիպի դիաբետի դիաբետին, այնտեղ նախադրյալները կան։ Այսինքն անգամ եթե դու չունես ոչ մի ժառանգական նախադրամատ, եթե կա ժառանգական նախադրամատը, այսինքն ծնողները, եթե ծնողներից երկուսն էլ ունեն դիաբետ, համարյա 100%-անոց հավանականությունը, որ երեխայի մոտ կլինի։ Իսկ ինչ կանգատներ կան, որոնց պետք է ուշադրություն դարձնել։ Եթե մի ծնողը ունի, շատ ավելի քիչ է, բայց նույն կլինի, մոտ 50 կլինի հավանականությունը։ Կարա չունենան ծնողները, եւ ոչ մի բարեկամ, բայց եթե կա ավել քաշ, եթե կա նստակյաց կյանք, եթե կա ստրեսային գործոններ կան, հա, իսկ այսօրվա կյանքում աչ ու ձախ մշտական գործող ստրեսային կամ այդ մարդու հոգեբանական վիճակը այնպեսին է, որ նա ստրեսա, այսպես ասած, ներգրավող է։ Էդ էլ կարա լինի, հա, իրա նյարդային համակարգի կառուցվածքը կարա տենց լինի, կարա լինի։ Կամ սնունդը սխալ է, հա, մենք ասում ենք դիաբետոգեն սնունդ, որն է դիաբետոգեն սնունդը, ճարպոտ, քաղցր, հացային, գազալցված դա այդ տմբելիքները, դա քաղցրն է, այո, չասեմ սրա մասին, այո, դակ, Այս ամեն ինչը, այո, դիաբետոգեն սնունդը, դրանք են գործոնները, որ եթե դա կա, կամ եթե արդեն կա զարկերակային գերճնշում, կամ ինչ-որ սրտային հիվանդություն, դա էլ է ռիսկի գործոն, ինքը առողջ է, ինքը ոչ մի գանգատ չունի, բայց ինֆարկտ է տարել, օրինակ, կամ ստենոկարդիային նոպայա ունեցել, կամ խոլեստերինն է բարձր, այսինքն կան ինչ-որ գանգատներ, եթե դրանք կան, ուրեմն արդեն ռիսկի գործոններ են, որոնց հիման վրա կարա զարգանա գլյուկոզայի նյութափոխանակության խանգարում։ Արդեն նշանակում է պետք է դրանց վրա ուշադրություն դարձնել։ Իսկ ինչից պետք է երեխան գանգատի, որ հասկանա, որ միգուցե պետք է երեխային տանենք ստուգելու արդեն։ Կլասիկ են գանգատները, նշանները դիաբետի, հա, երեխաների մոտ լինում է հաճախախմություն, ինքը սկսեց շատ խմել, եւ հաճախամիզություն։ Անգամ գիշերը, երեխան, որը երբեք գիշերը չի արել, չի միզել անգամ տակը, սկսում է տակը միզել։ Այո, դա նշաններից է եւ նիհարում են։ Քնի խանգարումներ են լինում։ Նու դրանից կարա լինի խանգարում, կարա չլինի երեխաների մոտ, բայց եւ սկսում են երեխը քնիհարել։ Թույլ ավելի թույլ լինել։ Եվ ստեղ շատ կարեւոր է ճիշտ կողմնորոշվել։ Իհարկե կան դեպքեր, երբ որ ես ասացի, որ բժիշկներն են սխալվում, լինում են դեպքեր, երբ որ փոքր երեխան նման գանգատներով հա ծնողը վերում է բժիշկի, բժիշկը չի ուզում մտածի, որ սա կարա լինի դիաբետ։ Դա չի ուզում վատը մտածել։ Չի ուզում վատը մտածի եւ սկսում են բուժել միզային ինֆեկցիա, որովհետեւ հաճախամիզություն կա, թուլա, նիհարում է, ուրեմն ճճու ունի, հեվոց է սկսվում, որը արդեն բավականին խոր նյութափոխանակային խանգարման նշան է, անցնում ենք թոքաբորբի բուժման, այդ ամեն ինչը լինում է, բայց ճիշտը պետք է ասեմ, որ ոչ միայն Հայաստանում, նաև մյուս երկրներում, անգամ եվրոպական երկրներում նմանատիպ դիագնոստիկ սխալներ լինում են իհարկե, եւ կարծում եմ առաջինը նաեւ, որ բժիշկ ուղղակի չի ուզում մտածի, որ փոքր երեխայի մոտ պիտի լինի շաքարային դիաբետ, բայց երեխաների մոտ շաքարային դիաբետը այդ առաջի տիպը, ինքն հիվանդությունը, որ մեկը ախտորոշվելու է, որովհետև գնալով երեխայի վիճակը ինսուլինի անբավարարության պայմաններով, վատ պայմաններով վատանալու է, երեխան մեկը անգնելու է հիվանդանոց։ Այն նախակոմատոս, կոմատոս վիճակում ինքը միևնույնը կգա հիվանդանոց, բայց բոլոր դեպքերում շատ ավելի լավ է դա լինի վաղ շրջանում, քան ծանր վիճակով երեխաները գան։ Մեծահասակների մոտ ավելի նույն գանգատներն են՝ հաճախամիզություն, հաճախախմություն, նիհարում, թուլություն, բայց դա ավելի դանդաղ է զարգանում եւ աննկատ է լինում։ Ես ասեցի, չէ, երեխեքի մոտ ծնողը կասի, այսօրը սկսվեց։ Մեծերի մոտ չէ։ Դե դու երեխեքի
aveli ușadir în, nu mezernel iran scaran ușadir linen, băieți șat ancam asta. Băieți ancam ușadir ce? Încan an necate as că spun vor care au ait gangat ne uriș bani hai capi. Șat am așchatum, așchatul meu am kichem khnum, yevan yevan. Es ameni ce hai care capi. Yev dra hamar care as că spun micani ami saraj, ancam micani tari araj, băieți axtoroșvi șat aveli uș. Am necat govazdă, te tume merdura, menk ai spain at micven govazdă, vetok șauna keng. Tikina Rajanova et meșat et activ șat care vor zăruiță diabetii mas în șacarain, iscapes vocimec, vocim baniți, apahova gervați ce e vieve cu șabic. Zeci organism, zeci mici nășane retalo, ai spain im organism nășane tale vor govas pe chemi șant vieti. Nățic. Վերադարձանք տաղավար եւ մենք այսօր զրուցում ենք շաքարային դիաբետի վերաբերյալ։ Մեր հաջորդ հարցը այն էր, թե խոսում ենք երեխաներից, թե ինչպես ախտորոշել, եթե արդեն գիտեն ծնողները, որ երեխան ունի շաքարային դիաբետ եւ ինչպես հոգեբանորեն տրամադրել եւ իրենց եւ երեխային, որ ամբողջ կյանքի ընթացքում ապրելու է այս հիվանդության հետ, այսինքն ինչպես ընդունենք դա որպես բուժվում է թե չի բուժվում։ Բուժվում է, չի բուժվում, եթե չի բուժվում, կարելի է կանխարգելել, կարելի է ապրել, կարելի է երկարատև ապրել, ինչպես է դա պետք անել։ Նո, եթե խոսենք առաջի տիպի մասին, հա, երեխաների մասին, դա բոլորի համար ցավոք թեմա է, նաև ասեմ, որ ամբողջ աշխարհում եւ Հայաստանում էլ թիվը երեխաների, որոնք ունեն շաքարային դիաբետ, աճում է։ Եթե 10 տարի առաջ մենք ունեցել ենք մոտավորապես 400 քանի երեխա տիպ 1 դիաբետով ախտորոշված, իսկ իրանք բոլոր ախտորոշվում են, ես ասեցի չի կարա երեխան չախտորոշվի, այո, հիմա մենք ունենք մոտ 900 երեխա տիպ 1 դիաբետով, այսինքն քանակը երեխաների աճումը ամբողջ աշխարհում է։ Դա կախված է նրա հետ, որ երեխաները շատ ավելի շատ են սկսել հիվանդանալ, թե դա նշանակում է, որ մենք ավելի լավ ենք սկսել ախտորոշել հիվանդությունը։ Դա որոշ չափով շատ քիչ կախված նրա հետ, որ ավելի լավ է սկսվել ավտորոշել հիվանդությունը, բայց ես չի որ 10 տարի առաջ երեխի մահանում էին ու մենք չէինք ախտորոշում, չի եղել այդպես բան, չէ, բայց այդ ռիսկի գործոններն են շատացել, որ էկոլոգիան, սնունդը, ստրեսային իրավիճակները, դա բերում են նրան, որ մուտացաներն են շատացել, չէ՞ որ ես ասի դա գենային փոփոխություն է, մուտացիայի այդ փոփոխված գեները երեխաները ժառանգում են երկու ծնողներից, որովհետև ակտիվ գեներ չեն, ռեցեսիվ գեներ են, կամ երեխայի մոտ այդ մուտացիան տեղի ունենում, եւ բոլոր այդ գործոնը բերել են նրան, որ ամբողջ աշխարհում տարբեր աուտոիմուն հիվանդությունները շատացել են եւ նույնպես շաքարային դիաբետը, դրա համար շատ են մուտացիաները, ռիսկերն էլ են շատացել, որոնց ազդեցության ժամանակ կարտահայտվի այդ հիվանդությունը, դեռ ուրիշ ոչ մի sense կոնկրետ ինչ որ գործոն չկա, այս սայա եկեք ազդենք սրա վրա, դեռ չկա պատճառ, հա, որպես պատճառ, դրանք են այդ գործոն, որոնք նաեւ կարան բերեն գենային փոփոխությունների։ Չի բուժվում փաստորեն։ Հա, եւ ասեմ, որ այսօրվա օրով չի բուժվում շաքարային դիաբետ, այդ վերջնական բուժում չկա։ Բայց եթե առաջ այն ժամանակ, երբ որ դեռ այս հիվանդությունը կապված է ինսուլինի անբավարարության հետ, երբ որ մենք ունենք հորմոնալ անբավարարություն, տալիս ենք փոխարինող թերապիա, այս հորմոնը չի արտադրվում, դրսից տանք, որ օրգանիզմը աշխատի, իսկ ինսուլինը այն հորմոնն է, որը անհրաժեշտ է կյանքի համար, եւ երբ որ ինսուլինը որպես դեղորայք դեռ չկար, մահանում են տիպ 1 դիաբետով երեխաները 20-րդ դարի սկիզբ, եւ 21 թվականին Ֆրեդերիկ Բանտին գիտնականը հայտնագործեց այս ինսուլինը, դա բավականին երկար ճանապարհ էր, իրենից առաջ ահագին շատ հելոք գիտնականներ դրանով զբաղվում էին, բայց իրան հաջողվեց, եւ այսօր վարորը նոյեմբերի 14-ը Ֆրեդերիկ Բանտինի ծննդյան օրն էր, որ այո, այսօրը կլինի դիաբետի դեմ պայքարի օրը, որպեսզի հիշատակեն այդ հատուկ շնորհակալություն, իսկապես, որովհետեւ դա շատ հուզիչ պատմություն էր, երբ որ առաջին անգամ արդեն ինսուլինը ձեռքերում բժիշկները մտան պալատ, միշտ ես հուզվում եմ, դաժե որ ուսանողներին պատմում եմ, միշտ երբ որ մտան պալատ ու մահացող երեխաներ պարկած, անհույս,
tip 1 diabetov, arten nahă comatos, comatos viciacum. Iev hertov bolorin, nerarcum arețin. Iev on sora asfumer greața, ha vor, mice verciere hun arețin, araciere hens, xet arten acicere bațel. Sa et et carchidea. Voci mi urișban dărci hajovel, haitna gorzel, haitna berel. Եվ ամբողջ աշխարհում, հա մեր մոտ էլ ծնողները ասում են, գնանք ուրիշ երկիր, ուրիշ երկրում էլ դեռ միայն ինսուլիններն են, եւ նաեւ առիթից օգտվեմ, ասեմ, որ մեր պետությունը, մեր առողջապահության նախարարությունը հիմա ապահովում է երեխաներին նույն ինսուլիններով, ինսուլինային անալոգներով, հա, որոնք ստանում են եւ ամբողջ աշխարհում, հա, եվրոպական երկրներում, ամերիկայում եւ այլ, այսինքն ամերիկյան նույն կարգի որակով շատ լավ ինսուլիններ, այսինքն կարիք էլ չկա դեղորայքը ինչ որ մի տեղից բերել։ Մենք դրան հասանք եւ դա շատ մեծ հաջողություն է երկրի համար։ Այդ այտենց իհարկե կարելի է կանխարգելել տիպ 1 դիաբետը թե չէ։ Բավականին շատ աշխատանքներ են տարվում, շատ աշխարհում հետազոտություններ են կատարվում այդ ուղությամբ, բայց կարճ ասեմ, որ այսօրվա օրով դեռ չէ, դեռ չեն կարա կանխարգել տիպ 1 դիաբետը։ Այսինքն, եթե անգամ գիտենք, որ այս երեխու մոտ կլինի շաքարային դիաբետ տիպ 1, նույն հետազոտվելա եւ այլն, գիտենք, որ կլինի, մենք չենք կարա կանխենք, հա։ Միակ բանը, որ միգուցե մի քիչ կարանք ուշացնենք որոշակի այդ ազդող գործոնները հանելով, այսինքն սննդին հետևելով, ֆիզիկական ակտիվ լինեն այդ երեխան, ֆիզիկապես ակտիվ լինեն, հա, բայց ուշ թե շուտ կլինի իհարկե երեխաների մոտ։ Այդ ինսուլինը, եթե դիտել եք Սկորսեզեի վերջի ֆիլմը, այնտեղ էլ կա այդ դրվակը, երբ որ վերում դա հենց 20-րդ դարի սկիզբն է եւ հերոսուներից մեկը ունի շաքարային դիաբետ եւ վերում են եւ ասում են այդ ֆիլմում հերոսը ասում է, որ աշխարհում 5-6 հոգի ունեն այս հնարավորությունը, դու նրանցից մեկն ես, պետք է օգտագործես։ Այդ ինսուլինը փաստորեն ամեն օր պետք է ներարկվի։ Այդ ինսուլինը պետք է ներարկվի ամեն օր, օրը մի քանի անգամ, որովհետև դա ռեժիմ գոյություն ունի, քանակ փարտադիր, այսինքն մենք ունենք երկու տեսակ ինսուլինի եւ բոլոր ինսուլին ստացող երեխաները, երիտասարդները, որոնք ունեն տիպ 1 դիաբետ, նրանք պետք է ստանան այդ երկու տեսակ ինսուլինները եւ դա լինում է օրեկան 4, ну 3-ից 4 5 անգամ, դա կախված է քանի անգամ են ուտում օրվա մեջ։ Շատ հոլիվուդյան ֆիլմերում էլ ենք, չէ՞, տեսնում, որ մարդիկ ինչ որ վիճակում են, օրինակ մնացել են վերելակի մեջ կամ ինքնաթիռում են, երկար պետք է թռնեն եւ խնդիրը առաջանում, անպայման հերոսներից մեկը ասում է, որ ինսուլինը մոտը չկա։ Հա։ Ինչքան ինսուլին մոտը կարող են պահել, փչանում է, չի փչանում, սառնարանում պետք է լինի, ինչ վիճակում է դա, գոնե դրան ինչ որ բանով, տեսեք, ժամանակակից հաբեր փոխարինող, թե անպայման չկա, եթե հաբեր լինեն, այսինքն եթե լինեն հաբեր, ինսուլինը այդքան վատ չեն դրամադրվի ինսուլինին, եթե լինեն հաբեր, փորձում են հաբեր, բայց դեռ չի հաջողվել այնպիսի հաբեր ստեղծել, որ չքայքայվի ստամոքսում, ստապոքսան նյութում, որովհետև դա սպիտակուց է, այսինքն պատիճենանում եւ այլն կան հիմա աչուտին էլեկտրոնային, բայց միևնույնն է այն դոզավորումը չի կարող պահել, քթից նազալ ինսուլիններ կար, բայց միևնույնն է դեռ չի փոխարինում, հնարավոր չի նույնպես դոզավորել, ինչպես ներարկման տեսակները։ Ժամանակակից այդ ինսուլինային անալոգները, իրանք հետաքրքիր sense գրիչերի ձևով են արտադրվում հենց հարմարության համար, այսինքն այդ գրիչը կարելի է հետը տանել փայուսակի մեջ, գրպանի մեջ, գրպանի մեջ կարա տանի, դրա համար այդ հերոսները մի քիչ որ ճիշտ հավաքվեն ճանապարհորդության համար, դա հատուկ է արված իհարկե, այդ մի գրիչը կդնեին գրպանը իրանց օգտագործվող գրիչերը, իսկ արդեն են պետական պաշարները հաշվի առնելու, թե ինչքան ժամանակով են տնից բացակայել, միակարան արդեն պայուսակի մեջ պահեն, ու իհարկե սառը պայմաններ են պետք, բայց ամեն ինչը հնարավոր է անել, այդ մի հատը գրպանում կամ իր ձեռքի պայուսակում հագիս կարանտանը, որ այդ վիճակների մեջ չընկնեն։ Այդպես։ Երեխաները քանի տարեկանից են ինքները իրենց սպասարկում, դա այդպեսի պրակտիկա։ Տեսեք, բոլոր երեխաները եւ ծնողները մեզ մոտ ուսուցանվում են դիաբետի դպրոցում։ Այսինքն իրանք պետք է կրթվեն, որովհետեւ դա շատ կարեւոր է, քանի որ դա այն հիվանդությունն է, որ ամբողջ կյանք իր հետ է լինելու, եւ բժիշկը չի կարա ամեն վարքյան կապի մեջ լինի, ինչքան ուզմա հոգատար բժիշկ լինի, չի կարա բոլորի հետ լինի կապի մեջ, ասի, «Էս հիմա այսքան ես անում դոզան», որովհետև դոզաները ստաբիլ չեն։ Դոզան կախված է նրանից, թե երեխան ինչ պահին ինչ կուտի։
tivinch cana egel shakari, fizicacan activitun unichuni, hormonal status ira, evale, evale, lica gorzoner cana, zdo, iegana, kits caralini, drama drutunic, cahvat lini, drama irang sinens soboret numeng, vor irang caranan, caravaren, irens diabet, cahman meșcelen bajishkit. Himamen ca sumeng vor inesunhik tokosov. Ինքնա հետևում իր դիաբետին պատասխանատու է 5% բժշկի վրա։ Սովորացնում ենք, այո, սովորացնում ենք թե ինչքան ածխաջրատ կերավ, այդ ածխաջրատին կոնկրետ իր համար ինչքան ինսուլին պիտի արվի եւ իմանալով դա իրանք դառնում են ավելի ինքնուրույն։ Որ տարիքից 8 տարեկանից սովորաբար արդեն մենք փորձում ենք որ դա անի երեխան։ Երեխան հենց ինքան։ Դա անի երեխան, դա էլ է, գիտեք, երկրից եւ ազգից կախված շատ։ Կան ազգեր, որ երեխի ավելի կազմակերպված են, ավելի շուտ են սկսում անել։ Մենք ունենք երեխի, որ 12-13 տարեկան, բավական ինքը չի ուզում դրան մոտենա, ծնողն է անում։ Տարբեր է լինում, իհարկե, բայց արդեն 8 տարեկանից, 7-8 տարեկանից փորձում ենք երեխային, հա, ինքնուրույն։ Բայց չափում են իրանք ինքնուրույն։ Նաեւ հիմա տեխնոլոգիաների զարգացման, այո, առաջընթացում ենք եւ այդ չափումները կարելի է ամբողջությամբ ներբեռնել հեռախոսի մեջ, այսինքն լինի գործող application, որը հաշվարկներ կանի, այսինքն կտեսնի օրվա ընթացքում ինչքան է իջել, ինչքան է բարձրացել եւ ինչքանով է սա օգնում բժիշկներին ավելի լավ տեխնոլոգիաները, այո, իհարկե զարգանում են եւ դեռ, երբ որ ասում ենք դիաբետի բուժում, ինքը դեռ գնում է դեպի տեխնոլոգիաների զարգացումը, չնայած կան եւ դեղորայքային փորձեր, բայց տեխնա այդ ձեր ասած, դա շարունակական գլյուկոզային մոնիտորինգը եւ որ փոքրիկ սենսորներ կպցնում են կամ թևին կամ փորին եւ կատետրը մցվում է նո հյուսվածքների մեջ եւ չափումա գլյուկոզան հյուսվածքի մեջ առանց ծակելու, այսինքն ամեն օր պետք չի լինում օրական 6 անգամ կամ 8 անգամ ծակել եւ հա եւ արունով ստուգել այդ գլյուկոմետրով, հնարավոր է լինում ընդեղից արդեն ինֆորմացիա բլութութով գալիս է հեռախոսի վրա կամ հեռախոսի վրա կամ հատուկ սարքեր կան կարդացող, մոտեցնում ես ինքը կարդում է ամբողջ ինֆորմացիան տալիս է, բայց անգամ ունենալով այդ սարքերը միևնույն է կարիք է լինում օրական 1-2 անգամ կալիբրովկա անել եւ մատիցել չափել, համեմատել եւ այդ ինֆորմացիան տալ, որ ավելի հստակ լինի, որովհետեւ հյուսվածքում ավելի մի քիչ ուշա լինում չափումը, մի 10-15 րոպեով ուշանում է արյան ինֆորմացիայից, իհարկե։ Դե բացի դրանից կարող է արևի տակ է, կարող է նա ավելի ցուրտ է, այդքան չէ, այդքան չէ, բայց ուշանում է, այդքան չէ, իհարկե, բայց ուշանում է, դրա համար դա էլ է պետք հետևել։ Հա, դե ինչ, շատ շնորհակալություն Տիկին Աղաջանովային, եւս մեկ անգամ շատ կարևոր ինֆորմացիա, որ սա ոչ թե ճակատագիր է, ոչ թե, չգիտեմ, ձեր կյանքի վրա խաչ է, այլ սա հիվանդություն է, որ պետք է դրա հետ ապրես, միգուցե նոր ապրելակերպ է ուղղակի։ Այո, եւս մեկ անգամ հիշեցնենք, որ կան շատ հայտնի երկիշներ, երկչուհիներ, սպորտսմեններ, որոնք որ ակտիվ սպորտով են, օլիմպիական չեմպիոններ ունենք, որոնք որ ոչ մեր ազգի, բայց կան նրանք գոյություն ունեն, որոնք որ շաքարային դիաբետով կարողանում են անել այն ամենը, ինչ որ չեն կարողանում անել կարծես թե լիովին առողջ մարդիկ։ Ուղղակի պետք է հետևողական լինել, լսել բժիշկներին եւ լսել ձեր օրգանիզմը։ Շատ շնորհակալություն սպետանքի տեղեկությունների մասին։ Այս պայն մեր եթերում երաժշտություն, եղեք առողջ եւ լսեք, այն ազդանշանները, որոնք որ դիեզերքը ձեզ ուղարկում է։ Միգուցե այս երգի մեջ է կան ինչ-որ ազդանշաններ։ Գնացինք։ Շնորհակալություն Սևա Քանագյանին, եւս մեկ անգամ բարձրացնենք մեր տրամադրությունը, չնայած այլ ուժ, բայց արի ուտես, որ դեռ տեղ ունենք բարձրացնել։ Հնարավոր է նաեւ ավելի բարձրացնել, քանի որ մեր տրամադրությունը եւ օգտակար առավոտը ապահովում են Անտարի անուշահամ կոմպոտները։ Տանը թե աշխատավայրում, քաղաքում թե բնության գրկում, բնության բարիքներին ավելի մոտ լինելու բացառիկ հնարավորություն են տալիս Անտարի բնական կոմպոտները։ Ձեր օրգանիզմը վիտամիններով հարստացնելու, իսկ կյանքը գունավորելու եւ քաղցրացնելու համար ձեզ ենք ներկայացնում Անտարի բնական անուշահամ կոմպոտները։ Ելակի, հոնի, դեղցի, բալի ու ազնվամորու արտակարգ համեղ, գունեղ, քաղցրահամ եւ ամենակարևորը բնական կոմպոտները կբարձրացնեն ձեր տրամադրությունն աշնան անձրևին եւ ձմռան ցրտին, տանելով դեպի ամառ ու անտառ։ Անտարի
բնական առանց կոնսերվանտների կոմպոտներ ձեզ ձեր երեխաների հյուրերի համար։ Անտարի բնական կոմպոտներ առօրյայում ու ձեր կյանքի լավագույն առիթներին։ Մինչ մենք վայելենք մեր կոմպոտը, դուք վայելեք գովաստ, գովաստից հետո կունենանք հերթական հետաքրքիր հյուր։ Գովաստ շանթի եթերում։ Վերադարձան գովազդից և եթե չգիտեք, Երևանում ավարտվեց սամբո աշխարհի առաջնությունը, Հայաստանի հավաքականը ունեցավ 10 մեդալ, 5 բրոնզե, 5 արծաթե, ամբողջ Հայաստանից, անկախ Հայաստանից սամբոյ պատմության մեջ այդքան մեդալներ քանակությամբ չենք ունեցել, ցավոք շրթի չունեցանք ոսկե մեդալ, այս բաների մասին խոսենք սամբոյ ֆեդերացիայի նախագահ պարոն Միքայել Հարությունյանի հետ, Հայրապետյանի հետ, ներողություն, բարևձեզ։ Նախ շնորհավորում ենք բոլորիս, մեծ մարզական տոներ մեր երկրում, ուրբաթ, շաբաթ և կիրակի, կարծես թե բոլորս ապրում ենք այն ամենում, ինչ որ կատարում ենք համալիրում, մարզահամերգային շատ կարևոր այդ մարզա դիմացի բառը, որ վերադարձավ և ավարտվեց, նախ ինչ տպավորություններ ունեք աշխարհի առաջնությունից։ Շնորհակալություն հրավերքի համար, տպավորությունները բավականին բարձր են, քանի Հայաստանում անցկացվեց մեծահասակների աշխարհի առաջնություն, երբևիցե Հայաստանում մեծահասակների աշխարհի առաջնություն չէր անցել, դա սամբո մարզաձևից առաջինը եղավ։ 71 երկրից 650 մարզիկներ, մոտ 2500 հյուր եղան մեր մայրաքաղաքում։ Միջոցառումը անցավ շատ բարձր աստիճանի վրա, կարելի կազմակերպչական, քանի որ փորձն ունեինք արդեն անցած տարի, մենք հյուրընկալել էինք երիտասարդական աշխարհի առաջնությունը, նույնպես ունեցել ենք բավականին մեծ քանակության հյուրեր 27 երկրից, այս անգամ էլ փորձը թույլ տվեց մեզ անել աշխատանք մեծ թմով և բոլորն էին մասնակցում այս աշխատանքին, որ պետական գերատեսչական մարմինները, կամավորական թմերը, Օլիմպիական կոմիտեն, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը, արտաքին գործերի նախարարությունը, անվտանգությունը, ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, բոլորը։ Հանդիսատեսը լեպտեցուն են ֆինալների ժամանակ և իսկապես շատ հաճելի էր, որ այդպես տոներ մեր քաղաքում, մեր երկրում և համալիրում։ Վերադառնանք կամ անդրադառնանք այս բոլոր կողմերի սպորտային կողմը, այս կողմերի սպորտային կողմը։ 10 մեդալ, դա իսկապես շատ է Հայաստանը, եթե քանակությամբ նայենք, միայն Ռուսաստանի դաշնությունում քանակով ուղղակի զիջեց, ուղղակի մենք ոսկե մեդալ չունենք, դրա համար բավականին ցածր տեղ զբաղեցրեցինք։ Բայց չունեցանք ոսկե մեդալ, այդ 5 եզրափակիչներից ոչ մեկում չկարողացանք հաղթել, ինչ չհերիքեց։ Գիտեք, միջազգային գորգը ինքը բավականին լուրջ հասկացողություն է, մարզիկները, այո, մենք պատրաստում ենք մեր մարզիկներին, բավականին լավ ենք պատրաստում, ունենալ եզրափակչում 5 սպորտսմեն, դա բավականին լուրջ արդյունք է, 10 մեդալ, նորից լուրջ արդյունք է, թմային հաշվարկով 71 երկրների մեջ սպորտային սամբոյով 4-րդ տեղն ենք, մարտական սամբոյով 3-րդ տեղն ենք։ Բավականին մեծ աշխատանք ենք անում, միգուցե մի քիչ էլ պետք է աշխատենք մեր սխալների վրա, այսինքն այն ինչ որ մենք այս պահին կարող ենք ասել, որ թերություններ, չեմ ուզում ասեմ դա թերություն է կամ բացթողումները, մի քիչ ավելի շատ աշխատանք պետք է անենք, մի քիչ ավելի շատ պետք է ուսումնամարզական հավաքներին դուրս մասնակցենք, ավելի շատ ուշադրություն պետք է դարձնենք մեր մարզիկներին, այն ինչ որ ունենք, շնորհակալ ենք բոլորից, այն հնարավորությունը ունենալու, որ պատրաստում ենք մեր մարզիկներին, բայց կցանկանայինք մի քիչ ավելի շատ ուշադրություն լինի պետության կողմից, որ կարողանանք այդ մի փուճուր, այդ մի քիչ տեղն էլ կարողանանք լրացնենք, որ նաև ոսկիներ ունենանք։ Հոգեբանական էր ավելի շատ խնդիրը, թե ֆիզիկական, տակտիկական։ Հոգեբանական և տակտիկական կարելի ասել, քանի որ տակտիկական ասելով գոյություն ունեն աշխատանքային ընթացք, որին մենք պատրաստում ենք մեր սպորտսմեններին։
vor vons petki așchaten Gorgi vrei sportsmena iren secundanti arenai boloriet, așa încât iar petki bolor am încăzgan vor caruanan hamacțvat așchatan ctanen. Lăsenai nici petki lăsel, de ce lăsenai nici petki lăsel? Aiu, băiat. Հարցին բավականին հետաքրքիր աշխատանք, որի որ արդյունքների համար ես գոհեմ եւ կցանկանայի որ ոսկի լիներ, բայց ամեն դեպքում նույնպես լավ արդյունք է շատ։ Ինչ կասես Աննա, ծնցված է Աննան դեռ 10 մեդալով։ 10 մեդալը շատ լավ ձեռք բերում է կարծում եմ, մյուս անգամ նաեւ ոսկի հույս ունենք կունենանք։ Հայաստանը նաեւ շատ կարևոր է Հայաստանի համար հյուրընկալել նման մեծ միջոցառում, այն ինչպիսի մարտահրավերներ կային եւ ինչպես կարողացաք հաղթահարել ու տպավորություն, այսինքն ամեն ինչ անցավ այնպես ինչպես պլանավորված էր եւ մենք կարողացանք կստաժան բույն հյուրընկալել այս մեծ միջոցառումը։ Այո, նման միջոցառումները մյուս կողմից բացի սպորտայինից դա նաեւ Հայաստանը ցույց տալն է աշխարհին, որը մեր նպատակներից մեկն էր նաև, եւ դա դրան մենք շատ ենք պատրաստվել եւ ստացվեց մեզ մոտ, հյուրերը եկան, տեսան, արդեն երրորդ անգամն է գալիս են եւ այս նշաձողը մենք այնքան բարձր բարձրացրեցինք, որ հիմա ասում են, որ պետությանը տանք, թե որտեղ պետք է անցկացնի ու ի՞նչ դաստեղ անցկացնի։ Ցանկությունը իրականում դրոշի փոխանցման ժամանակ, որ պետք է փոխանցեին Ղազախստանին, Վասիլի Բարիսյանը Շեստակով ասաց, եթե հնարավորություն լիներ, հետ կպատտվեի, ձեզ կփոխանցեի դրոշերի Հայաստանին կգար։ Դե մենք ցույց տվեցինք, շատ շատ բարձր էր Հայաստանը եւ Եվրոսպորտովա, եթեր գնացել Discovery Channel-ով գնաց, եթեր բոլորը իրանց հետ տարան այն տպավորությունները Հայաստանից, Հայաստանը իրանց համար աշխարհի կենտրոնն էր, այսինքն բոլոր էտապներով, որով որ անցան հյուրերն ու մարզիկները, իրանց համար նորություն էր, նույնչոր նոր բաներ, սկսած հյուրասիրությունից, հյուրընկալումից, հյուրանոցներից, տրանսպորտից, վերաբերմունքից, նվերներից, ամեն ինչ ամենաբալերից մարզամերկային համալիով հրճված էին, որ նման բան չէին տեսել, սամբոյի աշխարհը նման բան չէր տեսել։ Եվ իսկապես դա այդպես է, եւ օրինակ ինձ շատ ծիծաղելի դեպք եմ պատմել, երբ որ Հյուսիսային Պողոտայում հանդիպել են հարավային Կորեայի սամբիստներին, ասա դե ոչինչ, այդպես էլ է լինում։ Չունենք հարավային, ուրեմն, Պողոտա, որ Հյուսիսային Կորեայի սամբիստներին հանդիպենք, բայց Հյուսիսային Պողոտայում հարավային սամբիստներին կարող ենք հանդիպել։ Ռուսաստանի Դաշնությունի հավաքական աշխարհի ուժեղագույնը եւ եւս մեկ անգամ ապացուցեց դա։ Մտքեր եւ գաղափարներ կան, որ ունենք ինչ որ զբորեր, հայերենով զբորեր, հավաքներ Ռուսաստանի Դաշնության հավաքականի հետ, նրանց հավերել այստեղ հավաքականներին հետ զբորերին, թե այո, նման հարց քննարկվել է, խոսել ենք Ծաղկաձորի մեր մարզաբազան բավականին հետարքիր է, բոլորը հիշում են մարզաբազայի մասին։ Սովետի ժամանակից դեռ։ Եվ նորից մենք հիշեցրեցինք, որ այո, մենք կարող ենք ստեղ հյուրընկալել, պատրաստում ենք մեծ ուսումնամարզական հավաքներ անենք ստեղ։ Ես վստահ եմ, պետության ուշադրությունից հետո, երկրորդ տարին ուշադրությունից հետո Հայաստանը մենք կարողացանք ներկայացնել, Հայաստանը ցույց տանք եւ սամբոյի աշխարհը գալու է դեպի Հայաստան, մենք շատ միջոցառումներ կունենանք, ուսումնամարզական հավաքներ նաեւ կունենանք Հայաստանում։ Սամբոն օլիմպիական սպորտաձև չէ, բայց օլիմպիական ընտանիքի սպորտաձև է։ Երբ է կան հստակ, միգուցե դուք գիտեք, մենք դեռ չգիտենք ժամանակ, երբ որ սամբոն կդառնա օլիմպիական սպորտաձև։ Ես կուզեմ ասեմ, սամբոն օլիմպիական սպորտաձև է։ Ես պատկերացում ինչ եմ ասում, քանի որ օլիմպիական ընտանիքի կողմից մենք արդեն ընդունվել ենք որպես հիմնական անդամ։ Եվ մնում է մի քանի աշխատանքային ընթացք, որ մենք կարողանանք հայտնվենք օլիմպիական խաղերում։ Այսինքն բոլոր ազգային ֆեդերացիաները եւ միջազգային մրցումները, որտեղ որ անց են կացնում, պետք է համապատասխանի այդ նորմերին։ Այդ աշխատանքը մենք անում ենք եւ ցույց ենք տալիս օլիմպիական ընտանիքին, որ այո, օրինակը մեր աշխարհի առաջնությունը Հայաստանում։ Իրենք նաեւ ընթացքն են նայում վերահսկում, կազմակերպչական ընթացքը, մրցակցային ընթացքը, եւ մենք այս անգամ Հայաստանում փայլեցինք, եւ դա եւ միատ է ցույց տալու մի բան։ Եվս մեկ քայլ է։ Եվս մեկ քայլ է դեպի օլիմպիական ընտանիքին ցույց տալ, որ այո, մենք պատրաստ ենք նաեւ օլիմպիական գորգին։
De aici, մենք պարոն Հայրապետյանին զրույցը կշարունակենք, բայց մինչև այդ ունենք ևս մեկ շատ կարևոր բան, որտեղ պարոն Հայրապետյան դատար ձեռքերով չի եկել, նվերներ ունի մեզ հանձնելու, բայց այս պահին խոսենք առողջության մասին, քանի որ սպորտ առողջությունը և իսկ առողջությունը պետք է միշտ հետևել, հենց դրա համար նախև առաջ պետք է հետազոտվել։ Շտապեք, Աբովյան քաղաքի Սուրբ Մարիամ բժշկական կենտրոնը մաչելի հետազոտվելու հրաշալի առաջարկ ունի։ Սուրբ Մարիամ բժշկական կենտրոնում շարունակվում է 50% զեղչը համակարգչային տոմոգրաֆիայի կատեի հետազոտության համար։ Հետազոտվեք մինչև 2023 թվականի դեկտեմբերի 1-ը և վճարեք 20,000 դրամ նախկին 40,000 դրամի փոխարեն։ Սեղչը անխտիր Հայաստանի Հանրապետության բոլոր, այդ թվում Արցախից բռնի տեղահանված մեր քաղաքացիների համար է։ Ավելի վաղ հայտնաբերեք ձեզ անհանգստացնող խնդիրների, գլխացավերի, մեջկիցավերի, հոդացավերի և այլ օրգանների հետ կապված խնդիրները և կանխարգելեք դրանց սրացումը։ Հավելենք նաև, որ գործում է հատուկ գին։ Անցնելով գլխի, պարանոցի, կրծքավանդակի, որովայնի օրգանների, փոքր կոնքի և ամբողջ ողնաշարի համակարգչային տոմոգրաֆիան ներերակային կոնտրաստավորմամբ կվճարեք ընդամենը 85,000 դրամ, նախկին 200,000 դրամի փոխարեն։ Իսկապես բացառիկ առաջարկ ձեր ողջ ընտանիքի համար ամենամատչելի գներով։ Հասցեն է քաղաք Աբովյան, Պիոներական 1 կոտորակ 1 հեռախոսահամարներ, գրանցվելու համար 099 42 07 40 կամ 098 90 45 64։ Գովազդ Շանթի եթերում։Վերադարձանք տաղավար և հիշեցնենք, որ մեր հաղորդման հովանավորն է Դիլիջան Park Resort and Villas համալիրը։ Եթե չգիտեք, ուր փախչել Նոր տարվա Երուսաղեմից, վազվզոցից և անվերջանալի պատրաստություններից, ապա մենք ձեզ կօգնենք։ Դիլիջան Park Resort and Villas անմոռանալի օրեր դիլիջանյան գեղեցիկ բնության գրկում, հաճելի մարդկանց ընկերակցությամբ, ամանորյա կախարդական գիշեր հիանալի շոու ծրագրով և իհարկե խաղաղ միջավայր, մաքուր օդ, ամենօրյա զվարճանքներ և ամենակարևորը առանց նյարդայնանալու և անիմաստ Երուսաղեմ։ Միայն հանգիստ և հարմարավետություն։ Դիլիջան Park Resort and Villas երազանքներն իրական են։ Զանգահարեք երազանքներ իրականացնելու համար 044 604 604 հեռախոսահամարով։ Իսկ մենք շարունակում ենք մեր զրույցը Հայաստանի Հանրապետության Սամբոյի ֆեդերացիայի ղեկավար Միքայել Հայրապետյանի հետ, եւս մեկ անգամ հիշեցնենք, որ աշխարհի առաջնությունը փայլուն ձևով անցավ Հայաստանում, ավարտվեց արդեն, ունենք 10 մեդալ, 5 արծաթե, 5 բրոնզե։ Պարոն Հայրապետյան, ինչ կասեք դատավորների մասին, չէ՞ որ սուբյեկտիվիզմը առկա է միևնույնը սամբոյում, ջուդոյում, շամարտում և դա մեծ խնդիր է, ես լինելով ներկա որպես հանդիսատես, եզրափակիչներում չկար կարծես թե այդպիսի խնդիրներ, իսկապես մարդիկ, որոնք որ եզրափակիչում հաղթեցին ավելի ուժեղ են, բայց կիսաեզրափակիչներում եղել են այդպիսի պահեր և ես մերոնց վրա էլ եմ դա զգացել, որ կար այդ խնդիրը, ինչ կասեք դուք, գոհեք լրիվ։ Գիտեք, բավականին շատ բարեփոխումներ են տեղի ունեցել մրցավարական համակարգի մեջ և կարող եմ ասել, որ անթերի էր իմ տեսանկյունից, անթերի էր, ինչի պետությունները պետք է կարողանան ֆեդերացիաները օրենքների փոփոխությունը սովորեն ադապտացվեն դրան, եթե օրենքի չիմացության պատճառով ասում են, որ մրցավարը սխալ է դատել, դա տենց չէ, քանի որ մենք սեմինարներ ենք անցկացնում տարին 4 անգամ և բոլոր միջազգային մրցավարները, ովքեր որ մասնակցում են աշխարհի առաջնություններին, դրանք այդ սեմինարների մեջով անցնում են։ Եվ մենք քննարկում ենք միջազգային սամբոյի ֆեդերացիայի նախագահի, եվրոպական սամբոյի ֆեդերացիայի նախագահի հետ իրենց կողմից դիտարկումների ընթացքն էլ, որ անթերի է։ Նաև Հայաստանում անցնելու պարագայում, այո, մեկ-մեկ կարելի ասել, որ ինչի հնարավորություն չտվեցիք հայը չեմպիոն դառնա, չկա տենց բան։ Չէ, ֆինալների մասին խոսք չկա, կիսաեզրափակիչներում, օրինակ ես նկատեցի մի քանի անգամ, որ պարտերից ավելի արագ բարձրացեցին, քան կարծես թե կարելի էր, ոտի վրա աշխատում էր մարզիկը, բայց կանգնացրեցին և բարձրացրեցին վերև։ Օրենքի փոփոխություն, օրենքի ընթացք, այսինքն հիմա ավելի կարճատև է այդ ընթացքը պարտերում։
Կարճատև չի, հնարքի զախվատի կամ ինչ-որ մի պա... Այսինքն կան նյուանսներ, որոնք որ կարող է, ես չեմ տեսե կամ տեղյակ չեմ։ Հնարավոր է, բայց ամեն ինչը ուշադրության տակ է գտնվում և նաև ասեմ, որ բոլոր գոտեմարտերը նկարահանվում են և բոլոր գոտեմարտերը նորից վերլուծվում է միջազգային մրցավարական կոլեգիայի կողմից և որ ոչ մի սխալներ չլինեն։ Մանավանդ ուշադրությունն էլ Հայաստանի, իրենք գիտեն, որ ինչքան իրանք են նկարում, տասհետքան մենք ենք նկարում, որ կարողանանք այդ ուշադրությունը ճիշտ պահենք, որ մարզիկը ինքը չվնասվի այդ ընթացքում։ Ամեն ինչ ճիշտ էր։ Все, окей. Да, գիտեք ինչ կա, եթե ես մտածում եմ, որ այնտեղ սուբյեկտիվիզմ կա, նաև իմ տեսակետից է սուբյեկտիվիզմ կա, որովհետև ես որպես երկրպագու եմ տվյալ պահին։ Ինչ կասեք մեր աղջիկների հավաքականի մասին, ինձ թվում է, որ ավելի ուժեղ կարող են աղջիկները մասնակցել։ Էլի գողեք։ Գիտեք, պետք է աշխատենք, կարող ենք ձգտել ավելի շատ մեդալների այս աղջիկների սամբոյի մեջ էլ։ Վարսի Գրիգորյանը ինքը բավականին փորձառու սպորտսմեն է և միջազգային գորգը տեսնում է, պատկերացնում է, զգում է, արդեն մի քանի անգամ եղել է աշխարհի և Եվրոպայի մրցանակակիր։ Մեր մյուս աղջիկներն էլ այդ ընթացքով անցել են, պատրաստ են, փորձառու են։ Կրճանը անսպասելի բրոնզի համար պարտվեց արտիստը։ Բայց նորից մեզ պետք է մի քիչ աշխատանք, մի քիչ ուսումնամարզական հավաքներ, ավելի շատ ուշադրություն, միջազգային մրցումներ, թոբու հասկանան ես։ Ես վստահ եմ, պետությունը կաջակցի, մենք ավելի շատ կսկսենք զբաղվել, քանի որ աղջիկները պետք են մեզ սամբոյի մեջ։ Մեզ մոտ զարգացած է եղել դա և տարիների վեր մեր աղջիկները փայլել են իրենց ոսկիներով աշխարհի և Եվրոպայի առաջնություններում։ Նաև մոտ ապագայում նաև դա կտեսնենք, հիմա ունենք ինչ որ ունենք։ Արցախի սպորտսմենները բավականին ուժեղ դպրոց ունեինք Արցախում, և ջյուդոյի և սամբոյի, սամբոյնը էլ ավելի ուժեղ։ Պարզ է, որ այս պարագայում, այն կարգավիճակում, որ հիմա են այդ մարզիկները, և հոգեբանական վիճակում դժվար են անցնել ինչ-որ բան այլ ավելի պահանջել։ Ներգրավելու են հավաքականի մեջ, կա այդպիսի ինչ-որ խնդիրներ միջազգային ֆեդերացիաների հետ, թե չկան։ Ինչ է կատարելու այդ տղաների հետ։ Նայեք, սա առաջին մարզաձևն է Հայաստանում, որ ես կարողացա իմ սպորտսմեններին, իրանք մասնակցում էին։ Այո, հատուկ մասնակցում էին որպես փախստականների թիմ և ունենք մեդալներ, նաև տղաները նվաճեցին մեդալները, այո, ընդգրկված էին, որը թույլ չտվեց, որ եզրափակչում ոսկին բերենք, բայց ամեն դեպքում բոլորն էլ տրամադրված են դեպի հաղթանակ, ոչ միայն գորգում հաղթանակ, նաև կյանքում հաղթանակ են տրամադրված և գիտեն, որ Հայաստանի Հանրապետությունում ստեղ մենք իրենց կողքին ենք, թե ութիկունք ենք բոլորով ազգովի և չենք թողի, որ մեր դպրոցը, որը որ տարիներ ի վեր իրականում զարգացել է Արցախի ճյուղը իրեն ոճայինությունն ունի, թե սամբոյի, թե ջյուդոյի, պահպանելու ենք այդ խմբերը, բոլոր մարզիչները աշխատելու են և արդյունքները չեն թողի սպասել շատ երկար։ Հավաքականում արդեն որպես Հայաստանի հավաքական են մասնակցելու, թե դա միջազգային քննարկելու է։ Չէ, իրանք արդեն մենք ստեղծելու ենք առանձին բլոկ, որ մենք կարողանանք միջազգային մրցումներին երկու թիմով մասնակցենք, հնարավորությունը ավելի շատ լինի։ Նույն թիմն ենք, բայց երկու հնարավորությունով։ Երկու հնարավորությունով և միգուցե դա կօգնի նաև հետագայում ինչ-որ բաներ հետ բերելու կամ մտածելու մասին, եթե դա էլ է կարևոր։ Տակ, Աննա, ասա, Արչուկը տես սպասում։ Այո։ Դեք, ինձում։ Ահա, Աննա երազանքը։ Սամբոյի մրցաշարի Արչուկը։ Էլեկտրական մեքենա ուզեցիր, Արչուկ ստացար, թե։ Էլ լավ, լավ կիս, դիեզերքը արձագանք է, արդեն լավ։ Մեր Սամբոյի Արչուկը մենք նվիրում ենք ձեզ, ինքը շատ ուժեղ Արչուկ է, համ ֆիզիկապես, համ հոգեպես, Սամբոն մեծ փիլիսոփայությունն իր մեջ, ուժեղների մարզաձևն է, և մեր ուժեղ Արչուկին մենք փոխանցում ենք ձեզ, նաև ձեզ համար մի նվեր ենք պատրաստել, մեր հուշամեդալն է, որի վրա գրված է Սամբոն ընտանիք է, ընտանիքը ուժ, ուժնել խաղաղություն։
Sa mer carcahosne vor adara mijazgani sambui Federației carcahos a izmărțunerii ceto. Vorite mit că men caruatsang, ciș da saurel, e vașcarin, ciș nercaiat cel mer, met sambui în taniki, masin, sa zis. Și aș vrea să spun că ați ajuns, este stața inovării. Era zancnere iracanen. Aia, este cocat sambisca, era zancnere iracanen. Mahtum e ca Joutsun, medalneș, olimpiacan medalneș, naev, haoutsun, uș, antanic, aina meni instalise așhara sambuin, jef sambun așharim. Și aș vrea să spun, Mihail Hairapetianin, vorbim despre Jurin Kaleler, jef, și aș vrea să spun, Borrain Martkans. Voronc vor cap unei ai samboi așcari arașnician het, vor vor iscapez failul înțaf, merier crum, e plancan aincam barțele, cred că nu în parunarea pe ceani hoschere, vor te ai martic, vor ai iercăne, vor te vor heto pe care ai pisim mărțumnerea în scață, mă tați în inșpteane, hai asta niți elaveli, laveli, laveli ujeh. Եվ բոլոր այն մրցումները, որոնք որ Հայաստանում պիտի անցկացվեն, հիմա արդեն կազմակերպիչները մտածում են, էլ ինչ պիտի անենք ավելի, որ սամբոյի աշխարհի առաջնությունից լավը լինի, բայց արի ուտես, որ ամեն հերթականը լինում է էլ ավելի լավը։ Բայց սամբոն էլ է ջուդոյի պես ճանապարհ երկար, որ պետք է գնաս եւ հաղթահարես։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Շարունակում ենք մեր եթերը եւ ժամանակն է հետագծին։ Հետագծին, այո, քննարկելու հայկական հետագիծ։ Այս անգամ հետագիծը մեզ բերեց Ալիխանյան եղբայրների մոտ։ Ֆիզիկայի բնագավառում մեծ ներդրում կատարած այս գիտնականների մասին թվում է, որ շատերը գիտեն։ Բայց մենք այսօր բացահայտելու ենք դրանց մասին առավել քիչ հայտնի տեղեկությունները։ Գնանք դիտենք մեր տեսանյութը եւ վերադառնանք։ Գնացինք դեպի Ալիխանյանների անհայտ կողմերը։ Պարզ է, որ անհնարին է 2-3 րոպեվա ընթացքում ինչ-որ շատ երկար բաներ պատմել հետաքրքիր մարդկանց մասին, բայց մենք հույս ունենք, որ այս մեր փոքրիկ ռուբրիկաները ձեզ հետո ինչ-որ բանով հետաքրքրում են, այսինքն ընթացքում հետաքրքրում են, դուք դիտում եք այս ֆիլմը, որի մասին մենք խոսեցինք, կարդում եք ինչ-որ բաներ, ուսումնասիրում եք, կամ ինչ-որ մեկը այս պահին որոշեց դառնալ ֆիզիկոս, պատկերացնում եք։ Միջուկային, այն էլ։ Այն էլ, այո։ Միջուկային էներգետիկա։ Դե ինչ, մենք այս պահին որոշեցինք, որ պետք է գովազդ դիտենք բոլորս իրար հետ։ Գնացինք։ Վերադարձանք գովազդից եւ ժամանակն է ճամփորդելու ենք փաստորեն ծովերով, գնանք դեպի ծովեր։ Այս ծուրջ եղանակին սիրտը տաքություն է ուզում, դեղին, կարմիր, սև, բոլոր ծովերն էլ եղել եմ։ Կարո՞ղ իսկ սպիտակ եղել ես։ Չէ, սպիտակ չեմ եղել։ Դեղին ծովել ես եղել։ Հա, սև ես եղել։ Սև, կարմիր, միջերկրական, էլ վերջ։ Վերջ, այդքան։ Լավ, աղին բաներ ունես անելու դեր։ Լավ, գնանք դեպի ծովեր, դեպի ճամփորդություններ։ Մնացեք մեզ հետ, տեղերում առանց վիզաների են գնում։ Այսօր այսքանը, մնացեք բարով, ձմեր պապիկին նամակներ գրեք եւ քանի որ արդեն շատ քիչ օր է մնացել նոր տարվան եւ արդեն մանդարինների հոտը հուշում է, որ շուտով նոր տարվա Երուսեռն է։ Ինչու՞ է մանդարինների հոտը հիմա արդեն կլոր տարի է եւ առաջվանը չէ, հա։ Հիմա ուրիշ հոտ է, մի տեսակ արդեն նոր տարվա հոտով մանդարիններ են։ Հա։ Կամ էլ խաղալիքներն են, որ ամենտեղ վաճառվում են, ինչ որ ձև տրամադրում են։ Լավ, լավ։ Աննա ասացնա։ Այսօր այսքանը կհանդիպենք Շանթի եթերում, բոլորին սեր, համերաշխություն եւ առողջություն։ Ցե։ Հաջողություն։